Abi, մենք հիմա նկարվում ենք, երևի բարձես, դու գտնվում եք բոլորին ձեզ հետ գագի գտնվում եք գեյմեր ալիքում, այսօր ես խաղալու եմ Roblox, ես ձեզ ասել եմ Minecraft-ի ժամանակ, որ մյուս վիդեոին լինելու ար Roblox-ը, դե ինչ գնացինք, ուղղակի ես եմ ընկերոջ հետ չեմ խաղալու, այլ մենակ դե ինչ գնացինք. Ժողովուրդը մենք արդեն սկսել ենք, ես արդեն շնտունուչից ուրուչից չէ, նա կաչ, ոպշեն, կարևոր չի, ես ենչ ուժեղացել են, իսկ մհերը արդեն լավ ուժեղա ինձ միս, հոքրա, բայց էտի կապ չուն ես, մաստեր 55-05-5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 5-
Եկեք Roblox-ում, ձեր նիկը կգրեք, մենք ձեզ դրույթը կտանք ու երկուսս կխաղենք։ Ոբշեմ, տենց էլի։ Դա ժողովուրդ, մենք արդեն վերջացնենք մեր վիդեոն։ Անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին եւ լայք